Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախ համարոտ։ Հանրապետականները Թրամփին առաջադրեցին նախագահի թեկնածու։ Մահացու վթար Փասադինայում, հայ տղամարդ է մահացել։ Խոշոր հրդեհներ Կալիֆոռնիայում։ Վրաստանի Թորիա գյուղում տեղի է ունեցել հայ-ադրբեջանական վախում։ Ալեքսեյ Նավալնոն ընդունավորել են նման հայտարարություն արել գերմանական Շարիթե հիվանդանոցը։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Նախագահ Դոնալդ Թրամփը դեմոկրատներին մեղադրել է առաջիկա նախագահական ընտրությունները գողանալու համար COVID-19-ի վերաբերյալ ընտրողների մտավախությունները օգտագործելու մեջ։ Հեռահար ելույթ ունենալով Հանրապետական կուսակցության ազգային համագումարում Թրամփն ասել է, որ դեմոկրատների հաղթելու միակ հնարավորությունը ընտրությունները կեղծելն են։ Ըստ նրա, ամերիկացիները գիտեն ինչպես պաշտպանվել կորոնավիրուսից և կարող են գնալ ընտրատեղամասեր իրենց ազատելով հոստով քվեաթերթիկներ ուղարկելու անհրաժեշտությունից։ Նա նշել է, որ եթե չընտրվի, երկիրը կգնա սարսափելի ուղղությամբ։ Թրամփն հայտարարել է, որ առաջիկա նախագահական ընտրությունները Ամերիկայի պատմության մեջ ամենակարևորն են։ Մեր երկիրը կարող է գնալ սարսափելի ուղղությամբ։ Միացյալ Նահանգները փակել է Մեքսիկայի սահմանին երթևեկության շերտերը, ինչպես նաև սկսել է անցկացնել ավելի շատ կրկնակի ստուգումներ, որ կրճատի ուղևորությունների քանակությունը, որոնք անհրաժեշտ չեն և սահմանափակի կորոնավիրուսի տարածումը։ Այս մասին հայտնում է Էլ Պասո քաղաքի մաքսային սահմանապահ ծառայության ներկայացուցիչ Ռայջեր Մեյերը։ Ամերիկայի քաղաքացիների և մշտական բնակության իրավունք ունեցող անձանց անդերսահմանային ուղևորությունների գերակշիռ մեծամասնությունը իրականացվում է առանց ծայրահեղ անհրաժեշտության, ասել է Մեյերը։ Մարտի սկզբին Թրամփը սահմանափակել էր երկիր ժամանող օտարերկրացիների մուտքը, որոնք 14 օրվա ընթացքում ժամանում էին Շենգենյան գոտու երկրներից։ Նա ավելի ուշ այս արգելքը տարածել էր Իռլանդիայի, Մեծ Բրիտանիայի, ինչպես նաև Բրազիլիայի վրա։ Մինչ այդ համանման միջոցառումներ էին մցվել Չինաստանի և Իրանի նկատմամբ։ Նախագահի ամենաազդեցիկ օգնականներից և Դոնալդ Թրամփի վարչակազմի ամենաերկարակյաց պաշտոնյաներից Քելիան Քանուեյը հրաժարական է տալիս օգոստոսի վերջին պաշտոնը թողնելու մասին, լուրը հայտնել է անձամբ Քանուեյը, ով մինչ Սպիտակ տանն աշխատանքի անցնելը Դոնալդ Թրամփի նախընտրական թիմի ղեկավարն էր, ապա ավագ խորհրդականը։ Քանուեյն աչքի ընկել Թրամփի նկատմամբ ընդգծված հավատարմությամբ, վճռականորեն պաշտպանել և արդարացրել է Սպիտակ տան ղեկավարի որոշումները։ Հրաժարականի մասին որոշումը Քելիան Քանուեյը բացատրում է 4 երեխաների հետ ժամանակ անցկացնելու անհրաժեշտությամբ։ Ի դեպ, Քանուեյի ամուսինը նախագահի կոշտ ընդդիմախոսներից է, ով մաս է կազմում Թրամփի վարչակազմին բացահայտ քննադատող Լինքոլն նախագծին։ Թրամփին առաջադրեցին նախագահի թեկնածու։ Now, if you want to really drive him crazy, you say 12 more years. 12 more years! Because we caught them doing some really bad things. Հանրապետական կուսակցությունը Շարլթուն կուսակցական համագումարի ընթացքում պաշտոնապես առաջադրել է Դոնալդ Թրամփի թեկնածությունը նախագահի պաշտոնում։ Հանրապետականները նախագահ Թրամփին միաձայն առաջադրեցին երկրորդ ժամկետի համար։ «Մեզ մոտ կա հանցավորություն, որը վնասում է մեր փողոցները», ասել է Նյու Յորքի հանրապետական կուսակցության նախագահ Նիկ Լենգորթին։ «Սա այն է, ինչ տեսնում է Ամերիկան, եթե Բայդեն-Հերիսի ռեժիմը կառավարի մեր երկիրը. Միայն նախագահ Թրամփը կկարողանա վերացնել կորոնավիրուսը և վերականգնել տնտեսությունը», ասել է Նորթ Քերոլայնի հանրապետական կուսակցության նախագահ Մայքլ Ուոտլեյն։ Չնայած համավարակին, հանրապետականները որոշել են դեմ առ դեմ քվեարկություն անցկացնել, ի տարբերություն դեմոկրատների, որոնք անցյալ շաբաթ իրենց համագումարն հարցանց էին անցկացնում։ Քվեարկելու համար հրավիրվել են 336 պատվիրակներ, յուրաքանչյուր նահանգից 6-ական ներկայացուցիչ։ Նախատեսվել են նաև անվտանգության ուժեղացված միջոցառումներ, ինչպիսիք են սոցիալական հեռավորությունը, ախտանիշներին հետևելն ու ուղևորությունից առաջ պարտադիր թեստերը։ Միաձայն ընդունված բանաձևում ասվում է, որ կուսակցությունը կշարունակի ակտիվորեն աջակցել նախագահի կողմից անցկացվող Ամերիկան առաջին հերթի նորակարգին։ Համագումարը կտևի 4 օր, օգոստոսի 24-ից 27-ը։ Ի դեպ, Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբը, հանրապետական կուսակցությունը և նրանց հետ կապված երկու այլ հանձնաժողովներ 2017 թվականից հետո ավելի քան
1 միլիարդ դոլար են ծախսել պետության ներկայիս ղեկավարի վերընտրվելու քարոզարշավի վրա, ինչը ռեկորդային գումար է նախագահական մրցարշավի այս փուլում։ Թրամփը հեռավոր ելույթ է ունեցել եւ ասել, որ դեմոկրատները Միացյալ Նահանգները կնետեն քաոսի մեջ, եթե Ջո Բայդենը հաղթի նոեմբերին նախագահական ընտրություններում։ Եթե մեր ընդդիմախոսները հաղթեն, մեր երկրում ոչ մեկն անվտանգության մեջ չի լինի, ասել է Թրամփը դեմոկրատների ազգային համագումարի ավարտից հետո իր առաջին հրապարակային ելույթում դիմելով պահպանողական ակտիվիստներին։ Ես միակն եմ, որ կանգնած է ամերիկյան երազանքի եւ լիակատար անարխիայի, խելահեղության եւ քաոսի միջև։ Թրամփն ասել է, որ քաղաքներում, որոնք կառավարում են դեմոկրատները, ոստիկանությունը թուլացած է եւ որպես օրինակ բերել է Չիկագոյում, Մինեապոլիսում, Նյու Յորքում եւ Ֆիլադելֆիայում սպանությունների ալիքը։ Նա ամերիկացիներին կոչ է արել մերժել արմատական ձախ, սոցիալիստների եւ մաքսիստների գաղափարները։ Թրամփը նաեւ Պորտլանդի ցուցարարներին խելագարներ է անվանել։ Դոնալդ Թրամփը չի բացառել, որ Ամերիկան ինչ-որ պահի կարող է Չինաստանի հետ բիզնեսը ընդհանրապես դադարեցնել։ Դուք հարցնում եք ինձ, պատրաստ կլինեմ բաժանել տնտեսությունները եւ Չինաստանի հետ բիզնես չվարել։ Սա անչափ հետաքրքիր հարց է, որովհետեւ մինչեւ հիմա մենք Չինաստանից ոչինչ չենք ստացել, միայն փող ենք կորցրել։ Նրանք մեզ սխալ են վերաբերվում։ Ես այդ մասին կմտածեմ, ասել է Թրամփը։ Ամերիկան շարունակում է առաջատարը մնալ աշխարհում կորոնավիրուսի վարակումների եւ մահվան դեպքերի թվով։ Վերջին տվյալներով երկրում գրանցվել է ավելի քան 181,000 մահ եւ ավելի քան 5.9 միլիոն վարակի դեպք։ Ամենաշատ վարակվածները Կալիֆոռնիայում են, այստեղ վարակվել է 676,223 մարդ, զոհվել 12,257-ը։ Լոս Անջելես քաունթի առողջապահական վարչության վերջին տվյալների համաձայն քաունթիում արձանագրվել է վարակման 232,000 դեպք, գրանցվել է մահվան 5,545 դեպք։ Պորտլանդում կրկին բախումներ են եղել ցուցարարների եւ ոստիկանների միջև։ Իրավապահները անցած գիշեր ձերբակալել են 14 անձանց, երբ վերջիններս քարեր ներկով փուչիկներ են նետել իրավապահների ուղությամբ։ Իրավապահները ստիպված են եղել միջամտել ցուցարարների միջև դաժան ընթարմանը։ Պորտլանդում այժմ ցույցեր են անում նաեւ սպիտակամորթ ծայրահեղականները եւ ոստիկանությունը հազիվ է զսպում նրանց բախումները։ Գեզգիշերի զինվորական համազգեստներով ցուցարարները փորձել են գրոհել քաղաքային դատարանի շենքը, ի պատասխան ոստիկանները ուժեն կիրառել։ Ձերբակալվածների նկատմամբ քննություն է ընթանում։ Սպանություն Ուիսկոնսինում։ Վիսկոնսին նահանգի Կնոշա քաղաքում ակտիվիստները մասսայական ցույցեր են սկսել այն բանից հետո, երբ ոստիկանները կրակել եւ վիրավորել են Սև ամորթ մի տղամարդու։ Վերջինս ըստ ոստիկանության տվյալների ներգրավված է եղել ընտանեկան բռնության առնչվող մի միջադեպի։ 29-ամյա աֆրոամերիկացի Ջեյքոբ Բլեյքը այժմ ծանր վիճակով գտնվում է հիվանդանոցում։ Դեպքի ականատեսներից մեկի նկարահանած տեսանյութում երևում է, թե ինչպես են ոստիկանները մի քանի անգամ կրակում Բլեյքի թիկունքից, երբ վերջինս փորձում է նստել մեքենան։ Ընդդեմ ոստիկանների գործողությունների հարյուրավոր մարդիկ դուրս են եկել փողոց, նրանք քայլերթով հասել են տեղի ոստիկանական բաժանմունքի տարածք և մենք չենք հանձնվի, վանկարկումներով հրկիզել են կայանված մեքենաներ։ Ցույցերը վերածվել են զանգվածային անկարգությունների, ոստիկանությունը արցունքաբեր գազը կիրառել, ինչից հետո Կնոշա քաղաքում արտակարգ ռեժիմ է սահմանվել։ Վիսկոնսինի նահանգապետ դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչ Թոնի Էվերսը դատապարտել է Բլեյքի հանդեպ կատարված գործողությունները, շեշտելով վերջինիս անզեն լինելը։ Նահանգի ղեկավարությունը սկսել է պատահարին ներգրաված ոստիկանների գործով հետաքննություն և վերջիններից զրկել մասնագիտական լիազորություններից։ Հիշեցնենք, մայիսին Վիսկոնսինի հարևան Մինեսոտա նահանգում ձերբակալման գործողությունների ընթացքում մահացել էր Ջորջ Ֆլոյդը։ Ոստիկանի, որը ծնկով սեղմել է Ֆլոյդի պարանոցը, վերջինիս մահանալուց մի քանի վայրկյան առաջ մեղադրանք է առաջադրվել մարդասպանության համար։ Այդ իրադարձությունը պատճառ էր դարձել պատմության ամենամասսայական ցույցերի, սևամորթների կյանքը կարևոր է նշանաբանով։ Պասադինայում թիվ 134 մայրուղու վրա Մերսեդես Բենս մակնիշի ամենագնացի կողաշրջման հետևանքով զոհված տղամարդու ինքնությունը հայտնի է։ Նա Panorama City 46-ամյա բնակիչ Անդրանի Գրիգորյանն է։ Դեպքը տեղի ունեցել կիրակի ցերեկը Սան Ռաֆայել Ավենյուի և մայրուղու խաչմերուկում։
Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանության Սպա Էլիզաբեթ Քրեյվիգի խոսքով մի կին եւ 3 երեխաներ լրջորեն վիրավորվել են։ Ժամանած ոստիկանները տեղում արձանագրել են Անդրանի Գրիգորյանի մահը, իսկ վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց։ Մարուղու տվյալ հատվածը մոտ 4 ժամ փակ է եղել քննության համար։ Ոստիկանությունը բարձում է մեքենայի կողաշրջման պատճառները։ Լոս Անջելեսում տղամարդկանց կենտրոնական բանտում դատապարտյալ է մահացել։ Դատաքննիչի գրասենյակն այտնել է, թե դեպքը տեղի ունեցել օգոստոսի 20-ին և քննարկվում է սպանության վարկածը։ Դատապարտյալին անգիտակից վիճակում հայտնաբերել են իր խցում մարմնի վրա ծանր վնասվածքներով։ Լոս Անջելես քաունթի շերիֆի գրասենյակի օգնական Հուանիտա Նավարոյի փոխանցմամբ բանտի աշխատակիցները փորձել են փրկել նրա կյանքը, սակայն ապարդյոն։ Սպանվածը 35-ամյա Դեն Սանտիագոն է, մարդասպանի ինքնությունը հայտնի չէ։ Խոշոր հրդեհներ Կալիֆոռնիայում։ Կալիֆոռնիա նահանգը անտառային խոշոր հրդեհների պատճառով դիմել է արտաքին օգնության։ Նահանգապետ Գևին Նյուզումը Կանադայում, Ավստրալիայում, Ամերիկայի մի շարք նահանգների խնդրել է աջակցություն ցուցաբերել։ Այս պահին Կալիֆոռնիայում պայքարում են ավելի քան 560 խոշոր հրդեհների դեմ, խոսքը շուրջ 3000 քառակուսի կիլոմետր տարածքի մասին է։ Կրակի մարմանը մասնակցում է ավելի քան 12000 հրշեջ մեքենա։ Հրդեհի զոհ է դարձել առնվազն 6 մարդ։ Նահանգի շուրջ 120000 բնակիչներ ստիպված են լքել իրենց տները մոտեցող կրակի պատճառով։ Իրավիճակը սրվել է հատկապես կորոնավիրուսի համաճարակի պատճառով։ Կալիֆոռնիան Ամերիկայի կորոնավիրուսից ամենաշատը տուժած նահանգներից է։ Նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է Կալիֆոռնիայում խոշոր տարերային աղետի մասին և ուղարկել է դաշտային օգնություն նահանգին բնական հրդեհների կապակցությամբ։ Նահանգապետ Գևին Նյուզումի խոսքով, այդ կապակցությամբ ստորագրված համապատասխան հռչակագիրը թույլ կտա շրջանի բնակիչներին, որոնք տուժել են հրդեհից, օգնություն ստանալ ճգնաժամային, խորհրդատվության, բնակարանաշինության և այլ սոցիալական ծառայությունների հետ կապված։ Հրդեհները մարելու գործընթացում ներգրավված է 12000 հրշեջ, տարերքի հետևանքով զոհվել է արդեն 6 մարդ։ Հրդեհների պատճառն ավելի քան 12000 կայծակներն են ռեկորդային տապի հետևանքով։ Անցած ուրբաթ Կալիֆոռնիայի արտակարգ ծառայությունները հայտարարել են հրդեհների ծավալի ավելացման մասին։ Նահանգի իշխանությունները ստիպված են եղել տարհանել 119000 բնակչի անտարածածկ տարածքների հրդեհների պատճառով։ Եվ անհրաժեշտ է շատ լուրջ վերաբերվել տարհանման վերաբերյալ ծանոցագրերին, ասել է նահանգապետը։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Չուկո ջան, ո՞նց ես։ Դու ո՞նց պտի լնեմ էդ ջան։ Շաքարս ճնշումս ենքան բարձած է, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպե ջան, սկորդ ես կան ցածրա։ Սկորդ բարձանա, ճնշումդ էլ, շաքարդ էլ, ամեն տեղ դուք։ Հայ շեֆ ջան, ինչ ասին։ Այդ տղա պարզվում է ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան և Էդը, նրանք են կրեդիտի վարպետը։ Շեֆ ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա։ Մի հատ էլ կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Լավ։
Trimax Credit Repair. Nick Bolton here with the newest addition to our tactical line, the Bell & Howell Tax Shaver. Tax Shaver gives you a quick, razor-smooth shave whether you're at home or on the go. It even has a built-in trimmer for sideburns and beards. And it works wet or dry for a great shave in even the harshest conditions. The Tax Shaver is completely waterproof. Act now to get your Tax Shaver for just $29.99 with free shipping and is backed by our 10-year warranty. Order yours today. 1978 թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասցեում գտնվող Ruth Garfield-ին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ruth Garfield-ին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626 791 45 86 Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 33-ով, հասնելով 42825-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 2 դեպք։ Հաղորդում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Այսօր ժամը 11-ի սահմաններում կենտրոնի կայքում հրապարակված տվյալների համաձայն հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 58-ով և հասել 36049-ի։ Ըստ նույն աղբյուրի իրականացվել է 380 թեստավորում։ Ընդհանուր թիվը հասավ 195574-ի։ Մահվան դեպքերի վերաբերյալ առողջապահության նախարարությունը հաղորդում է, թե նրանք ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ հիվանդի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասավ 854-ի, ևս 256 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 5666 մարդ։ Մարտական հենակետը ստուգելու գնացած ՍՊԱ Գուրգեն Ալավերդյանը եղանակային խիստ անբարենպաստ պայմանների պատճառով մոլորվել է և նրան որոնում են, հայտնել է Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Նա ապատեղեկատվություն է որակել Ադրբեջանի Պաշտպանության նախարարության դիվերսիայի մասին տարածած լուրը, որով մոլորվածը դիվերսանտ է ներկայացվել։ Իսկ շաբաթ օրը զորամասերից մեկում ժամկետային զինծառայող 19-ամյա շարքային Խաչիկ Բաղդասարյանը կորցրել է գիտակցությունը։ Նրան տեղափոխել են զինվորական հոսպիտալ, սակայն կյանքը փրկել չի հաջողվել։ Խաչիկը Արագածոտնի մարզի Արտենի համայնքից էր, Ռուսաստանից էր եկել ծառայության անցնելու։ Արտենի գյուղապետը հայտնել է, որ մինչ բանակ մեկնելը նա որևէ հիվանդություն չի ունեցել։ Երեք Վրաստանի Թորիա գյուղում տեղի ունեցել բախում հայերի և ադրբեջանցիների կողմից կա 11 բերման ենթարկված, որի պատճառով այսօր Նինոց Մինդա շրջանի ոստիկանության դիմաց ցույց է եղել։ Սամցխե Ջավախքի մեդիա վերլուծական կենտրոնի տնօրենի խոսքով թուշերը և ադրբեջանցիները իրենց ոչխարներին տարել են արածեցնելու հայկական գյուղերի արոտավայրեր և դա խնդիր է առաջացրել։ Փոքրիկ բախում է եղել, որը հետո վերածվել է մասսայական բախման, ինչի արդյունքում մի քանի մարդ վնասվել է, իսկ մի քանի մարդ բերման է ենթարկվել ոստիկանություն։ Գերմանական Շարիթե հիվանդանոցն հայտարարել է, որ Ալեքսեյ Նավալնուն թունավորել են։ Դիտենք Դավիթ Ղուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ալեքսեյ Նավալնուն թունավորել են, նման հայտարարություն է արել Գերմանական Շարիթե հիվանդանոցը։ Նավալնու հետազոտության արդյունքները վկայում են այն մասին, որ նրան թունավորել են։ Այժմ նրա կյանքին վտանգ չի սպառնում, ճշգրիտ նյութը դեռ չի հայտնաբերվել։ Կատարվում են հետազոտություններ, ասված է Գերմանական Շարիթե կլինիկայի պաշտոնական հայտարարության մեջ։ Ալեքսեյ Նավալնու հարազատներն ու թիմակիցները ի սկզբանե հայտարարում են, որ Պուտինի կոշտ քննադատին թունավորել են։ Նրան Օմսկի հիվանդանոցից Գերմանական հիվանդանոց են տեղափոխել շաբաթ օրը, օգոստոսի 22-ին առավոտյան։ Տեղափոխումը կազմակերպել էր Cinema for Peace հիմնադրամը, Միացյալ Նահանգներում բնակվող ռուսաստանցի գործարար Բորիս Զիմինի ֆինանսական աջակցությամբ։
Այսօր հիմնադրամի ղեկավար Յակա Բիզիլը գերմանական Bild-ին տված հարցազրույցում հայտարարել է, թե Ալեքսեյ Նավալնին ողջ կմնա, բայց առնվազն 2 ամիս չի կարողանա ակտիվ զբաղվել քաղաքականությամբ։ Հիշեցնենք, Ալեքսեյ Նավալնին օգոստոսի 20-ին Մոսկվա էր վերադառնում Տոմսկից։ Օթանավում նրա առողջական վիճակը կտրուկ վատթարացել էր։ Օթանավն արտակարգ վայրեջք էր կատարել Օմսկի օթանավակայանում և Նավալնին անգիտակից վիճակում տեղափոխել են տեղի շտապօգնության հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունք։ Ընդդիմադիր գործչի կողմնակիցները համոզված էին, որ նրան թունավորել են։ Օմսկի բժիշկները հայտարարել են, թե հիմնական ախտորոշումը նյութափոխանակության խանգարումն է, որը առաջացել է արյան մեջ շաքարի կտրուկ անկման պատճառով։ Օմսկի բժիշկները հրաժարվում էին հիվանդին փոխանցել Գերմանիայի գործընկերներին, հայտարարելով, թե նրա առողջությունը վտանգված է։ Իրավիճակին խառնվել էին եվրոպական երկրների առաջնորդները, ինչից հետո էլ նրան շուրջ 2 օր պահելուց հետո թույլ են տվել տեղափոխել Գերմանիա։ Կորոնավիրուսի զվերի թիվն աշխարհում հատեց 800 000-ի շեմը, վարակակիրների թիվն անցել է 23.8 միլիոնը։ Միացյալ Նահանգներում վարակված է 5.9 միլիոն մարդ, զոհերի թիվը շուրջ 182 000 է։ Մահացության ցուցանիշներով Միացյալ Նահանգներին հաջորդում է Բրազիլիան, Մեքսիկան, Հնդկաստանը, Մեծ Բրիտանիան։ COVID-19 հիվանդության հիմնական օջախը համարվում է արևմտյան կիսագունդը, որին բաժին է հասնում ընդհանուր վարակակիրների թվի կեսը։ Համաճարակը ծանր սոցիալական և տնտեսական հարված է հասցրել մասնավորապես Լատինական Ամերիկայի և Կարիբյան ավազանի երկրներին, որտեղ բնակչության մոտ 37% կարող է հայտնվել աղքատության շեմին։ Նախազգուշացնում են ՄԱԿ-ի տնտեսական հանձնաժողովի գիտնականները։ Կորոնավիրուսի վարակակիրների թիվը վերջին շրջանում կտրուկ աճում է նաև եվրոպական երկրներում՝ Գերմանիայում, Ֆրանսիայում, Չեխիայում, Իտալիայում։ Վրաստանի բարձր լեռնային Շատիլի գյուղի Դուշեթի մունիցիպալիտետի Մծխեթը Մթիանեթի շրջանի մոտակայքում մարդատար միկրոավտոբուսը ցած է գլորվել ժայռից մոտ 80 մետր բարձրությունից։ Ըստ նախնական տվյալների, միկրոավտոբուսում Թբիլիսիից զբոսաշրջիկներ են եղել։ Ըստ ներքին գործերի նախարարության տեղեկատվության, վթարի զոհ է դարձել 17 ուղևոր, 3-ին հաջողվել է փրկել, որոնց տեղափոխել են մայրաքաղաքի հիվանդանոցներ, նրանց վիճակը գնահատվում է ծանր։ Տեղում շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները, ինչպես նաև մահացածների նույնականացում է կատարվում։ Քննություն է նշանակված վթարի հանգամանքները պարզելու նպատակով։ Փարիզի ոստիկանությունը 2 օրը ձերբակալել է 148 անձի, որոնք մասնակցել են UEFA-ի Չեմպիոնների լիգայի եզրափակչին հաջորդած անկարգություններին։ Չեմպիոնների լիգայի եզրափակչում, որը տեղի ունեցել Լիսաբոնում, Մյունխենի Բավարիան 1-0 հաշվով հաղթել է Փարիզի Սեն-Ժերմենին, 6-րդ անգամ նվաճելով Չեմպիոնների լիգայի գավաթը։ Խաղի արդյունքից դժգոհ հարյուրավոր ֆրանսիացի երկրպագուներ 9-ժամ բողոքի ավակվել են Փարիզի Պարկ դե Պրենս մարզադաշտի մոտ, որտեղ էլ տեղի են ունեցել բախումներ ոստիկանական ուժերի հետ։ Ի պատասխան ուժայինները կիրառել են արցունքաբեր գազ։ Երկրպագուների եւս մեկ խումբ էլ հավաքվել է Ելիսեյան դաշտերի մոտ, այստեղ ըստ հաղորդումների հրկի զվել են ավտոմեքենաներ, տեղի են ունեցել հարձակումներ խանութների վրա։ Լուկաշենկոն գնում է Վաբանկ։ Մինսկում բողոքի ցույցի ֆոնին, որին մասնակցում էր ավելի քան 100 000 մարդ, Բելարուսի գործող նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն տեսախցիկների առաջ է հայտնվել զրահաբաչքոնով և ինքնաձիգը ձեռքին։ Երկրի պետական լրատվամիջոցի հրապարակած տեսանյութում Լուկաշենկոն ուղաթիռով ժամանում է իր նստավայրը՝ Անկախության պալատ, որը 3 օրվա ընթացքում շրջափակված էր ոստիկաններով։ Մի քանի տասնյակ ցուցարարներ այդուհանդերձ միաժամանակ բողոքի ակցիաներ են իրականացրել տարածքի մերձակայքում։ Հրապարակված տեսանյութում լսվում է Լուկաշենկոյի ձայնը, ով վերևից հայացք նետելով ընդհանուր համայնապատկերին և պողոտայով երթ անցկացվող ցուցարարների բազմությանն ասում է. «Ցրվել են ինչպես առնետները»։ Լուկաշենկոին ավանդույթի համաձայն ուղեկցում էր անչափահաս որդին, 19-ամյա Նիկոլայը։ Նա հոր օրինակով զրաբաճկոնով և սաղավարտով էր ձեռքին նույնպես ինքնաձիգ։ Այս ամենը տեղի էր ունենում մայրաքաղաք Մինսկում Ալեքսանդր Լուկաշենկոյի հրաժարականի պահանջով ցույցին զուգահեռ։ Բելարուսում բողոքի ցույցերը գործադուլները շարունակվում են օգոստոսի
մայիսի 9-ին ընտրություններից ի վեր, որոնց պաշտոնական արդյունքներով երկրի 65-ամյա առաջնորդ Ալեքսանդր Լուկաշենկոն, ով նախագահի պաշտոնը զբաղեցնում է ավելի քան 100 դար, 6-րդ անգամ 5 տարով պաշտոնավարելու հնարավորություն է ստացել, հավաքելով քվեների ավելի քան 80%-ը։ Խաղաղցույցերի դեմ բելարուսական ոստիկանությունը հերթական անգամ կիրառեց անհամաչափ բիրտ ուժ, հազարավոր մարդիկ ձերբակալվել և խոշտանգումների են ենթարկվել, այդ թվում լրագրողներ և երեխաներ, առնվազն 3 մարդ սպանվել է ցույցերը ցրելու ընթացքում, հարյուրավոր ցուցարարներ վնասվածքներ են ստացել, մոտ 1 տասնյակի ճակատագիրն անհայտ է։ Միացյալ Նահանգներում անշարժ բույկի գնումները անցած ամիս աճել են 24.7%-ով։ Մասնագետների կարծիքով պատճառը հիփոթեքային դրույքների գերցածր չափն է։ Հուլիսին գնումների աճը թույլ է տվել կարգավորել անշարժ բույկի շուկան, որը լճացել էր գարնան ամիսներին։ Ռիելթորների ազգային ասոցիացիան արձանագրվել է, որ հուլիսին գնել են 5.86 միլիոն տոն, ինչը 8.7%-ով ավելին է, քան նախորդ տարի։ Հիփոթեքի միջին դրույքաչափը Նահանգներում դարձել է տարեկան 2.99%, սա նվազագույն թիվն է վերջին 30 տարվա ընթացքում։ Մեկ տարի առաջ տոկոսադրույքը 3.55%-ով էր։ Ընդ որում ուշագրավ է, որ այս տարի վաճառքների աճը գրանցվել այն բնակավայրերում, որտեղ նախորդ տարիներին պահանջարկը սովորաբար ավելի թույլ էր լինում։ Նոր մանրամասներ Քիմ Չենընից։ Հարավային Կորեայի հանգուցյալ նախագահ Կիմ Դե Ջունի նախկին օգնական Չան Սոնմինը պնդում է, որ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը կոմայի մեջ է և որ նրան փոխարինում է կրտսեր քույրը։ Կորեայի աշխատավորական կուսակցության կենտրոնական կոմիտեի քարոզչության բաժնի ղեկավարի տեղակալ Կիմ Յո Ջոնը։ Նախկին հարավկորեացի պաշտոնյալի խոսքով Հյուսիսային Կորեայի առաջնորդի մոտ այս տարի լուրջ առողջական խնդիրներ են ի հայտ եկել։ Նա կոմայի մեջ է, բայց դեռևս չի մահացել, ասել է նա հարավկորեական լրատվամիջոցներին։ Նախկին օգնականը հավելել է, որ առաջնորդի կրտսեր քույրը Կիմ Յո Ջոնը պատրաստ է ստանձնել նրա պարտավորությունները և երկրի ղեկն իր ձեռքն առնել։ Իրավահաջորդության ամբողջական կառուցվածքը դեռևս ձևավորված չէ, ուստի Կիմ Յո Ջոնն առաջին պլան է մղվում, քանի որ վակուումը երկար ժամանակ չի կարող պահպանվել, ասել է նա։ Ավելի վաղ լրատվամիջոցները հաղորդել են, որ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընն իր պարտավորությունների մի մասը փոխանցել է օգնականներին, այդ թվում քրոջը Կիմ Յո Ջոնին։ Նշվում է, որ այժմ Կիմ Յո Ջոնը ի թիվս քաղաքական այլ հարցերի պատասխանատու է Ամերիկայի և Հարավային Կորեայի նկատմամբ Փենյանի վարած քաղաքականության համար և փաստացի երկրի երկրորդ առաջնորդն է։ Հիշեցնենք, որ Հյուսիս Կորեայի առաջնորդի առողջական վիճակի վատթարացման մասին վերջին շրջանում լուրեր էին հայտնում ճապոնական, հոնկոնգյան և հարավկորեական աղբյուրները։ Եթերում MJ News-ներ և ես Կարինե Կեպենյանս, ամենայն բարիք ու հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։